Սիրելի գործընկերուհիններ, ուզում եմ ձեզ ներկայացնել նոր մի հարթակ, շատ հետաքրքիր ու կարևոր, Yandex Zen-ը կոչվում, և ինչպես կարող ենք այնտեղ բաժանորդագրվել և ինչ կա առհասարակ այնտեղ, լինքով տեղափոխվում ենք հենց Yandex-ի հարթակ, և այստեղ մենք կարող ենք բաժանորդագրվել այն սոցկայքերում, որտեղ որ առկա է այս էջը, հա, Yandex Zen, Instagram, Facebook, ВКонтакте, YouTube, Одноклассники, բոլոր սոցկայքերը գրեթե որովոր հիմա շատ ակտիվ ու ակտուալ են, արդիական են, իրենք բոլորը այստեղ կան։ Ինչ ենք մենք անում դրա համար, պարզապես սխմում ենք մեր ցանկացած սոցկայքի վրա, ենտեղ մեզ բացումը հենց տվյալ էջը, այստեղ կոնկրետ բացեց Ֆաբերլիկի պաշտոնական էջը, հա, այստեղ ես արդեն բաժանորդագրված եմ, եթե դուք բաժանորդագրված չեք, անպայման սեղմեք և բաժանորդագրվեք, նույնը անում ենք տարբեր սոցկայքերում, հենց առաջինը այստեղ եք սխմում և բաժանորդագրվում ենք հենց այս Yandex Ռուի կայքում, փորձենք Facebook-ում բաժանորդագրվենք, ես այստեղ բաժանորդագրված եմ։ Այսքան աղջիկներ ջան, ինքը շատ օգտակար բան է, հաստատ այստեղից լավ ինֆորմացիա կստանաք, նյութեր և հետաքրքիր նաև պոստեր կարող եք վերցնել։